Swan Lake գարեջրատուն։ Այստեղ սիրում են գարեջուրը։ Նրա համար նվագում են քաղաքի ամենահետաքրքիր երաժիշտները, աշխատում է լավագույն խոհարարը, կահույքն ու միջավայրն ընտրել են ամենահեղինակավոր դիզայներները։ Swan Lake գարեջրատուն, որտեղ գարեջուրը ապրում է։ Հասցե Տերյան Սայաթ նվագ խաչմերուկ Կարապի լիճ ժամանցի համալիր։ Հեռախոս 096 35 10 00։ Ողջույն հարգելի ռադիո լսողներ եւ ռադիո դիտողներ, FM 106 եւ կես հաճախությամբ իր աշխատանքն է սկսում քաղաքակրթությունից քաղաքականություն հաղորդաշարը։ Տաղավարում աշխատում է Հայկ Հիմնեսյան, իսկ հաղորդաշարի մեր այսօրվա հյուրը Արաբագետ Հայկ Քոչարյանն է։ Ողջույն։ Հարգելի ուղդիրներ, այսօր մեր այս տարվա առաջին հաղորդումն է եւ փորձելու ենք հասկանալ ինչ է կատարվում իսլամական, այսպես ասած, աշխարհում, հիմնականում խոսելու ենք Իրան-Սաուդյան Արաբիա հարաբերությունների մասին։ Նորերը առաջ լսեցի մի տեսակետ, որ Իրանը պատերազմի չի գնա, որովհետեւ հազիվ իր երկրի ներսում կայունություն է հաստատել եւ նոր հնարավորություններ են բացվել։ Մյուս կողմից էլ Սաուդյան Արաբիան ինքը անգամ Եմենում չի կարողանում նորմալ հարցերը լուծել, ունենալով 60 միլիարդ թա, եթե չեմ սխալվում, ռազմական բյուջե, այնպես որ ինքը եւս չի ներքաշվի այդ գործընթացների մեջ։ Ինչ է կարծում, որքանով է այս տեսակետը իրավացի։ Շնորհակալություն, այսա խնդիրը պետք է դիտել, պատերազմ պետք է ասել, որ չի նշмарվում։ Անմիջական երկու պետությունների ներգրավման պատերազմ Իրանը Սաուդյան Արաբիա միջև ուղղակի պատերազմը չի նշмарվում եւ այսօր աշխարհն էլ մի քիչ ուրիշ, այդ ուղղակի պատերազմները ֆինանսապես եւ տնտեսապես շատ ծանր բեռ են ցանկացած պետության վրա, դրա համար գործ ունենք միջնորդավորված պատերազմների կամ հակամարտության կամ երրորդ երկրում շահերը փոխադարձ շահերը առաջ տանելով, վնասելով այդ շահերին։ Այսինքն սրա հետ գործ ունենք, թե Սաուդյան Արաբիան, թե Իրանը պաշտպանապես հայտարարել են, որ չեն դիտարկում խնդիր այնքան խորը, որը կարող է, որին կարող է հաջորդել պատերազմական գործողություններ։ Հա, հակամարտությունը իրար չհասկանալը կա, դրա կա թե պատմական նախադրյալն է դրա համար, թե գաղափարախոսական դաշնում կան այդ հակադրությունը, թե տարածաշրջանում պետությունների կենսական շահերի տեսանկյունից նման խնդիր կա, դե նոր չի, միշտ եղել են եւ այդ խնդիրները զարգանալու են։ Մի փոքր երբ մեր ռադիո լսողներին ճիշտ կներ հիշեցնելով, ովքեր տեղյակ չեն, ինչ որն է պատմական հետևանքները, այսինքն պատմական, այսինքն իսլամական երկու տարբեր ուղություններ են այս պետություններում դոմինանտ գաղափարախոսություններ, Իրանը շիական 12 իմամական գաղափարախոսության, իսլամի առաջամարտիկն եւ հիմնական գաղափարախոսություններ երկու, իսկ Սաուդյան Արաբիայում դա վահաբականության բնորանն է, այսպես ասած։ Վահաբականության տեսանկյունից այն ինչը, որը որ վահաբականություն չի, դա իսլամ չի։ Իսկն շիական 12 իմամականների տեսանկյունից էլ հակառակն է, որը որ իրենց ումայի անդամ եթե չեն, կամ 12-ական շիական իմամ չեն, իմամության հետևորդներ չեն, նրանց համար էլ այդ շեղված իսլամը, որ ճիշտ իսլամ է, իսկն այստեղ կա այդ գաղափարախոսական, հուսով տարերի խորքից եկող անհանդուրժողական միջավայրը երկու այս գաղափարախոսությունների միջև պատմականորեն տարբեր փուլերում ստացվել այնպես, որ մի պա մեկն է դոմինանտ տեղը, մի պա մյուսն է դոմինանտ տեղը, եթե սունի շիա վերցնենք, իսկ վահաբականությունը արդեն 14 դարից սկսում այս տարածքները միավորող Սաուդական Արաբիայի արաբական թերակղզի մի քանի ամիրություններ միավորող գաղափարախոսությունը, որի արդյունքում վերջում ունեցանք Սաուդական թագավորությունը, որը մինչև այսօր կա։ Այսինքն այստեղ այս է հիմնական իրանց գաղափարախոսական տարածաշրջանները։ Տարածաշրջանի տեսանկյունից երկու պետության կենսական շահերը խաչվում են,
Եվ Իրանը տարիներ շարունակ գտնվելով թե անգամ սանկցիաների տակ, միշտ փորձել էր կենսական շահերը տարածաշրջանում զարգացնել, եւ վերջին զարգացումները Վեստյանքի համաձայնությունը, Իրանի միջուկային զենքի, միջուկային ծրագրի շուրջ բանակցությունների ոլորտում գրանցված հարաբերական այդ հաջողությունը ստեղծեց մի իրավիճակ, որ տարածաշրջանում նկատում եմ, որ ստատուս-կվոն փոխվում էր, և դրանից դժգոհ հիմնականում հենց սաուդական ընտանիքը, եթե չորսնենք մյուս խաղացողներին, կամ որ խոսում ենք սաուդյան ընտանի Արաբիա և մեկ էլ Իրանի մասին, որտև սաուդական Արաբիայի համար միշտ պարզ էր, որ իրենք են, ու միշտ ձգտել է լինեն, որ իրենք պետք է լինեն հիմնական դաշնակիցը և ռազմավարական գործընկերը Միացյալ Նահանգների տարածաշրջանում։ Եվ իրենց մոտ իրենք նկատեցին կամ սկսեցին վախենալ, որ իրավիճակ է փոխվել, և նրանք արդեն այդ կարևոր իրենց դերը զիջում են։ Այս մի կողմից կարելի ասել, մյուս խնդիրը, որ կա, դա ներսաուդական խնդիրներն են, որ պետությունը ինքը բազմ խնդիրներ ունի չլուծված, թե փոքրամասնությունների հետ կապված, թե պետական բարիքները հավասար բաշխման տեսանկյունից, սոցիալական խնդիրներ կան այդ երկրում, իսկ մեր մոտ պատկերացում կա, որ սաուդականաբար այդ հարուստ պետություն է, հարուստա մի որոշ խմբի համար, մնացածի համար դա, որպեսի պատկերացնենք, պետության Սաուդական Արաբիայում շատ ոլորտներ դոտացիոն են, այսինքն ապրանքներ դոտացիոն են, որպեսի գները թանկ չլինեն բնակչության համար, խմբի խնդիրը, որին ուզում է առնել, այդ իշխանությունն է այսօրվա Սաուդական Արաբիայում, որտեղ իշխանության են եկել, այսինքն ոչ մեկ թագավորը մահացավ, նոր թագավոր եկավ, այս նոր թագավորը փող բերեց իր հետ նոր երիտասարդ մի հատ թիմ, երիտասարդ համատած նախկիններին, որոնք 70-80 տարեկան էին, այս թիմում ունենք երևի արտգործնախարարը մոտ 50 տարեկան էր, Ադել Ջուբերի Ադելը, որը ինչ էր, միակ եզակի դեպքն է սաուդական տան պատմության մեջ, որ սաուդական տոնֆինս չի, հասարակ, այսինքն ոչ արքայական ծագում ունեցող կամ ազնվական ծագում ունեցող ընտանիքից սաուդական, այլ սաուդաց երկրի քաղաքացի է, ճիշտ է, կապեր կան վերնախավի հետ, որտեղ եթե նայում եք կենսագրությունը, Միացյալ Նահանգներում սովորել է, հիմնականում դեր է աշխատել, տարբեր բանակցությունները միշտ եղել է, ասենք, խորհրդական թագավորին, և այս ներկայիս թագավորի կոմիտեի նշանակվեց արտգործնախարար։ Մյուս կարևոր կերպարը, որ կա այս խնդրում, այս իշխանության, դա այս գործող թագավորի որդին է, Մոհամեդ բին Սալմանը, որը փոխարքայի տեղակալն է, թե սենց ասենք, թագաժառանգի տեղակալ նշանակված, մեկ, և կոորդինացնում է երկու կարևոր ուղղություն, ռազմական, այսինքն պաշտպանության նախարարն է, և էկոնոմիկայի նախարարն է, այսինքն մի հոգին կոորդինացնում, իսկ ինքը, եթե տարիքային բանով խոսենք, շատ երիտասարդ է, 30 տարեկան է։ Ընդհատեմ ձեզ, վերջերս լսեցի, որ Սաուդյան Արաբիան կուտակում է այնպիսի զենքեր, որոնք ասենք միջ մայրցամաքային պատերազմի համար են, հա, այնպիսի տեխնիկա է գնում, որ երկրին երբեք պետք չի գա, այսինքն հրթիռակոծող և այլն և այլն, սա ինչի հետևանք է, այսինքն ասում էին, ես այդ բաները, քանի որ այդ տեսակ ինֆորմացիաները իրանք միշտ իրենց մեջ պարունակում են շատ դիզինֆորմացիա, ապա տեղեկատվություն են պարունակում, դրա համար մի քիչ զգուշ կլինի, սաուդական բանակը սպառազինության տեսանկյունից հագեցված է, բավական մեծ գումարներ են վատնում զենք զինամթերք գնելու համար,
Բայց մարտունակությունը բանակի չի գնահատվում շատ բարձր միջազգային բոլոր ռազմական այդ վերլուծական կենտրոնների կողմից, դա շատ ուժեղ բանակ չի։ Իսկ դուք կարող եք անգամ այդ Եմենի գործողություններում տեսնել, որ ներգրաված լինել կոալիցիայով բավականին դանդաղ, եթե ինչ-որ հաջողություններ ունեն պայմանական ասած, որտեղ դե սաուդական աղբյուրներն եք կարտում, ասում են, որ մինչև մեր խառնվել է Եմենի ճգնաժամում, այսինքն այդ վճռորոշ փոթորիկ ծրագիրը սկսելու խառնվելը, գործող իշխանությունները այն ժամանակվա կորցրել էին ամբողջ շատ տեղերում, ներկայացված չեն, իսկ այսօր իրենք վերականգնել են իրենց 80% վերահսկողությունը Եմենի նկատմամբ, ինչը պարզ է, որ մանիպուլյացիաներ են, բայց փաստը մնում է փաստ, որ կարևոր հանգույցները դեռ մնում են հուսիների տիրապետության տակ, և կամ այդ հուսիական այդ տարբեր խմբեր, որոնք դա դաշք են կազմել հուսիների հետ, նրանք վերահսկում են զգալի մասը, և այս մի թատերաբեմը, որտեղ Սաուդական Արաբիան նաև գործ ունի Իրանի հետ, որտեղ տարբեր ուժային կենտրոններից միշտ խոսվել էր մասին, որ իրանական իր դերակատարություն ունի հուսիների օգնության կամ սպառազինման մեջ, ինչը բնականաբար սաուդական պետության պետք է որ դուր չգա, որտեղ իր սահմանի, ամենաչափես իր սահմանի վրա կան հրթիռներ, որոնք հնարավոր է, որ հասնեն մինչև երկրի խորքերը, կան խմբավորումներ, որոնք ունեն, և կան կռվող խմբեր, սահմանը այդ անապատային անապատա, կամ կիսաանապատ այդ սահմանը, այսինքն ինքը փակի տակ չի։ Սա է պատճառը, որ Սաուդյան Արաբիան նաև շատ ակտիվ ներգրավեց ես Եմենական կրիզիսի մեջ, որտեղ իր հարևանությամբ իր սահմանի վրա կա խմբավորում, որը կարող է լարվածություն մտցնել։ Դրան գումարած այդ շիական փոքրամասնությունը, որը կա արևելյան շրջաններում, խնդիր առաջացավ, երբ որ այս վերջի այդ մահապատիժը իրականացրեցին, մոտ 40 քանի հոգու, 7, որից մեկը Նիմրալ Նիմրներ շեյխը, որը շիական աշխարհում և հատկապես սաուդական շիական շրջանակներում շատ լուրջ հեղինակություն ուներ և ազդեցիկ մարդ էր, իսկ նրան ձերբակալել էին մոտ 3 տարի առաջ, ձերբակալել էին այն, եթե հիշում եք, դեպքերը, որոնք սկսեցին շիական շրջաններում 11 թվականին էր, կարծեմ 12-ին մոտ, որ այնտեղ շիական բնակչության ոտքի է լավ, պահանջում էր բարեփոխումներ, և այնտեղ կոչեր հնչեցին, սաուդական տանիքին գանկեց անելու, ազատ պետություն ունենալու և այլ և այլ, այս ալիքը սանձելու համար ձերբակալություններ էին արել, որոնց մեկն է ձերբակալվել այդ շեյխը, և այսինքն տարեվերջին, այստեղ մինչև 3 տարվա ընթացքում իբր թե դատավարություն էր տեղ ունենում, որը ֆորմալ բաց էր, փորձում էին հրապարակավ անել այդ ամեն ինչը, բայց այսինքն ավտորիտար երկրների պարագայում բոլորս է հասկանում ենք այդ բացը, այդ թափանցիկությունը, այսինքն ոնց է արվում, և այս տեսանկյունից սադական պաշտոնական դիրքություններով, որ մենք մեր քաղաքացուն հակաօրինական գործողության համար դատապարտել ենք մեր օրենքներով, ինչու է Իրանը փորձում չհամաձայնվել կամ միջամտել մեր երկրի ներքին գործերին, մենք մեր քաղաքացին, պաշտոնական դիրքորոշումը սա է, և այս գործ լարվածությունը Իրանի կողմից էլ եթե նայում ենք, իրանական այսինքն այդ դեսպանատուն այրելը ինքը հիշացրեց միջազգային հանրությանը, ասում են 30 տարի առաջ, 40 տարի առաջ տեղ ունեցած դեպքերը, դե համար այդտենց արձագանք նաև փորձեց մանիպուլյացիա արվեր
Սաուդական կողմը փորձեց դա օգտագործել, դա ճիշտ է իրանական կոմիտեի մեջ ՄԱԿ-ի գլխավոր քարտուղարին հայտնելով, որ անպայման կպատժեն են մարդկանց, ովքեր որ ներգրաված են այս գործի մեջ, կամ ովքեր այրել են դեսպանատունը, բայց սա չհանգստացրեց։ Իսկ սա իրանական կողմի վադրության մեջ դրեց միանշանակ, որտեվ բայց մյուս կողմից էլ ասում եմ առաջի անգամ չի քաղաքականությունը, Իրանը ունի այդ մշակույթը համբերատար, հանգիստ, կշոդատված ամեն ինչ վերել, ժամանակը կարևոր չի, այսինքն այդ չափման բան չի, արագ-արագ չի, իսկ սաուդական Արաբիայի, որ ասում է իշխանության են երիտասարդ թիմ է, որը խնդիր ունի ինքնաստատվելու, որտեղ այդ ահռելի մեծ զանգված է, թե նաև մեկ թագաժառանգների, նրանց որդիների, բոլորն էլ հավակնություններ ունեն, և այս 30 տարեկան, որ ասում եմ այդ պաշտպանության և եկանունքի նախարարը գործող թագավորի որդին է, շատ հետաքրքիր, որ այդ կենսագրությունը նայում եք, ես Մոհամեդ բին Սալմանը ի տարբերություն սաուդական մյուսից մինչև այդ եղած և ներկայումս այդ մնացած բոլոր թագաժառանգների և տարբեր տեսակի արքայական, այսինքն այդ հիերարխիայի մեջ գտնվող ժառանգների մինչև, սա չունի, սա կրթությունը սաուդական, այսինքն Սաուդիայից դուրս չի սովորել։ Իսկ սաուդական տանիքի համար ոնց որ ավանդական էր, որ սովորում էին կամ Միացյալ Նահանգների ռազմական ակադեմիաներում կամ բրիտանական, սա կենսագրության մեջ չկա տենց դրվակ, որ սովորել արդ երկրում, իսկ սա հետաքրքիր է, որ նրան վստահված շատ կարևոր երկու ոլորտ ու ներկայապուլում սաուդական իշխանությունը հասկանում, որ ին ռեֆորմների բարեփոխումների կարիք կա երկրում, ու փաստորեն այդ կարևոր ոլորտներից մեկը, տնտեսական բարեփոխումը, կորզնացնում է Մոհամեդ իբն Սալմանը, այսինքն սա նաև այս խնդիրները կան երկրի ներսում, որը բերեցնում, որ այսպես գործողություններ տեղի ունեցան, որը հնարություն է տալիս, թե ներքին լսարանին, ներքին այդ արքայական արքունիքին, սենց ասենք, համոզել, որ այն մարդիկ, ովքեր այսօր իշխանության են, արժանի են, որտեղ վճռական են, կարող են հարց լուծել, մյուս կողմից նաև ցույց տալ է հարևաններին, որ մենք մեր կենսական շահերը կարող ենք հետամուտել մեր կենսական շահերը պաշտպանելու, որտեղ Իրանը տեսեք եկել է մտել մեր կենսական շահերի տարածք, և մենք այդ չենք հանդուրժում սա։ Ըստ նույն ամփոփելով թեման, ոչ մի, այսպես ասենք, այս պահի դրությամբ լուրջ բախումներ չեն սպասվում։ Չէ, բախումները լինելու են երկու ճակատում, կարծիքով։ Հա, պատերազմի բանը չի հասնի։ Պատերազմ չի հասնի, բախումները կնան երկու թատերաբեմում, սիրական, որտեղ երկու կողմերն էլ ներկայացված են տարբեր իրենց ենթակա ազդեցության տակ գտնվող խմբավորումների տեսքով, և Եմենում։ Իմ կարծիքով Եմենը ավելի կարող է սրվել, որտեվ Եմենը, Եմենի թատրաբեմ շատ կարևոր է ավելի, քան այս պահին Սիրիայում, Սիրիայում գրեթե արդեն ոնց որ թե նշմարվում են հիմնական լուծման ճանապարհները, գործող ուժերը, այսինքն ավել ծանրացնել, ավել լարել, իսկ դա առաջնային չի լինի այս պահին, ավելի շատ կենտրոնացած կլինի թակամարություն Եմենի տարածքում, որը որ կարևոր դարպասներ են միջազգային, եթե հարևանությամբ նայենք, որ գտնվում է ասենք Բաբուլ Մանդեբ նեղուցը, այնտեղ շատ կարևոր է, որ լինես ներկայացված։ Իսկ սա է լինելու իմ կարծիքով երկու թատրաբեմերում, հիմնական Եմենում ակտիվացում։ Վերջին հարցն եմ ուզում տալ, մեր ռադիո լսողներից մեկն էր խնդրել, որպեսի հաղորդաշային ուղենք, եթե սկսվի Թուրքիա-Ռուսաստան պատերազմ, ինչպես են տարբեր սունիական երկրներ արձագանքելու սրան, արդյոք ձեր կարծիքով միանալու են Թուրքիային, թե ոչ, ինչ դիտք որոշում կունենան։ Եթե նեք դնում, արդեն եթե ինքը ենթադրում է, որ սա ասենք, ես չեմ տեսնում այդ հավանականությունը պատերազմի,
դա շատ լուրջ ամեն ինչ կփոխի, եթե լինի հանկարծ, բայց չի լինելու, դա սա էլ նույնն է, ինչ որ սաուդական իրանականը որ խոսում ենք, Թուրքիան էլ իր կենսական շահերի ոլորտն է փորձում պաշտպանել, ինչի արդյունքում այդ ինքնաթիռի ոչնչացումներ, եւ այդ պատերազմին չի ասում, նրա հարաբերությունները լարված կմնան հաշվի առնելով երկու ղեկավարների անձերը, որոնք, ասենք, Ռուսաստանի նախագահի Էրդողանի, այսինքն որոնք հիշաչար եւ այսինքն այդպես մաչուական բաներ ունեն, որ չեն ների իրար, այսինքն լարվածություն կմնա հարաբերություններում, այսինքն արդյոք այդ չներելը լարվածության մակարդակի կլինի, չէ, որովհետեւ ստափեցնող մենակ իրենցով չի որոշվում այդ կա լարվածությունը, այսինքն իրենք տարբեր իրենց շրջապատում եղած տարբեր որոշումները կոորդինացնողն են, եւ այնտեղ կան ստապ մարդիկ, որոնք հասկանում են, որ այ դա այդ գինը դա չի, պատերազմը չի դեռ, եւ դա մոտ պատերազմի չի ասնի, եւ սունիական աշխարհը, եթե հարցը բարձրացնում, սունիական աշխարհն էլ հարաբերական հասկացությունը չկա տես բան, կան սունի տարբեր խանասիներ, սաուդական, արաբյան, սունիական, վահաբական պետությունը, կամ վահաբական, ասենք, Թուրքիան, այլ ուղղություններ կան, գաղափարախոսական առումով կարող են շահերի վրամուկներ գործեն, բայց այստեղ միայն շահերի մասն է, ոչ թե այն հանգամանք, որ նրանք սունիական, ուրեմն արդեն իրար հետ են, այսինքն եթե նույնը նայեք, անգամ Իրան-Սաուդական հարաբերության մեջ, ոչ բոլոր, անգամ ծոցի համագործակցության երկրները կապերը խզեցին Իրանի հետ, մի մասը խզեց, մի մասը դեսպանին հետ կանչեց, բայց թողեց հավատարմատարեն, մի մասը Օմանը փորձեց, օրինակ, շատ չեզոք դիրք բռնել, նույնն էլ միջազգային խաղացողներ տեսանկյունից, եթե նայեք, հիմնականում բոլորը փորձում են, այսինքն Միացյալ Նահանգները, Ռուսաստանը հանդես են գալիս, այդ չեզոքության դիրքից դեռ ոչ են անում, որ իրար հետ հարաբերությունները բալավեն, սա այնա ինչը, որ ունենք այս պահին։ Շնորհակալություն, Հայկ, հարգելի ուղդիրներ, հիշեցնենք, լսում եք քաղաքակրթությունից քաղաքականություն հաղորդաշարը, տաղավարում աշխատում էր Հայկ Հիմինասյանը, իսկ հաղորդաշարի մեր այսօրվա հյուրը Արաբագետ Հայկ Քոչարյանն էր։